Պարոն Մինասյան, քիչ առաջ այստեղ արդարադատության նախարարը խոսելով նոր սահմանադրության մասին, մենք հարցնում էինք, թե դա ինչպես պետք է տարածաշրջանային նշանակությունը դրա ինչպես պետք է լինի, ինչպես պետք է դա արտահայտվի, այդ մասին Նիկոլ Փաշինյանն էր ավելի վաղ հայտարարել, ասաց, որ այն պետք է օրինակ չխոչընդոտի, չխանգարի խաղաղության գործընթացին, խաղաղության պայմանագրին, չվնասի, այսպիսի ձևակերպում արեց։ Սա ի՞նչ է նշանակում, պարոն։ Ես ճիշտն ասած չեմ լսել ինչ ձևակերպում է արել, բայց որևէ ձևակերպում, որը Հայաստանի սահմանադրությունը փորձի կասկածի տակ դնել տարածաշրջանում կամ աշխարհում կամ որևէ տեղ խաղաղության կոնցեպտի ներքո, այդ մարդիկ գործում են հակահայկական դիրքերից։ Հայաստանի սահմանադրությունը երաշխավորում է, ավելին խաղաղության, բարիդրացիականության սկզբունքը ամրագրված է սահմանադրության մեջ, բայց նաև սահմանադրությունը հայ ժողովրդի արժանապատվությունն է հաստատում։ Եթե իրենք մտածում են, որ կամ որևէ անձ մտածում են, որ հայ ժողովրդի արժանապատվությունը նվաստացնելով, նսեմացնելով, հանելով սահմանադրական երաշխավորություններից խաղաղությանն է նպաստում, նորից եմ կրկնում, այդ մարդիկ հակապետական, հակահայ մարդիկ են։ Ով ուզում է լինի, ով ուզում է լինի։ Երբ որ ասում է, որ պայմանագրին չխանգարող սահմանադրություն պետք է ունենանք, այսինքն ձեր խոսքից ստացվում է, որ գործող սահմանադրությունը որևէ կերպ, որևէ հարաբերությունների Եթե բերում են մի պայմանագիր, տեսեք, եթե բերում են մի պայմանագիր, որը խախտում է սահմանադրության հիմնարար մոտեցումները, արժեքները, այդ պայմանագիրը ըստ սահմանադրության չի կարող վավերացվել։ Սա է ամբողջ խնդիրը։ Այսինքն, եթե իրանք ուզում են սահմանադրական այս կարևորագույն սկզբունքը օրինակ հանել, եթե իրանք ուզում են հայ ժողովրդի կենսական կարևորության հիմք հանդիսացող, հա, իր հայրենիքում ազատ, անկախ, ինքնիշխան գործելու սկզբունքները հանել եւ դրա հիման վրա ասել, որ չի խանգարում, այդ դեպքում այդ մարդիկ, նորից եմ կրկնում, հակահայ են, հակա Հայաստանի Հանրապետություն են։ Չի կարող այդպիսի բան լինել։ Հայաստանի Սահմանադրությունը երաշխավորում է եւ ապահովում է անհրաժեշտ պաշտպանությունը, որ որևէ հակահայկական, հակապետական միջազգային փաստաթուղթ, պայմանագիր չվավերացվի, օրինական ուժ չստանա։ Ինչպես որ ապօրինի վարքագծով այս իշխանությունը անընդհատ փորձում է մեր պետության վրա միջազգային պարտադրանքներ կապի, նույն ձևով փորձում է հիմա բերել եւ սահմանադրության փոփոխություններով իրենց հակահայկական մոտեցումները։ Սահմանադրությունը համապատասխանեցնել պայմանագրին։ Մեծ հաշվով թշնամական օրակարգ է դա, որովհետեւ բոլոր այն երկրները, որոնք հայ ժողովրդին ու Հայաստանի Հանրապետությանը նետում են այդ ձևակերպումը, որ խաղաղությանը խոչընդոտում է ձեր սահմանադրությունը, հա, այդ մարդիկ թշնամիներ են։ Հայաստանի սահմանադրությունը չի կարող խոչընդոտել բոլոր այն խաղաղություններին, որոնք հիմնված են հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության արժանապատիվ միջազգային իրավունքի սուբյեկտի հիման Ասում է վրա։ չի խոչընդոտում, բայց խաղաղության այդ Բա որ չի խոչընդոտում, ինչ են փոխում։ Այդ նշանակում է ինչ որ բան խոչընդոտում է, չէ՞ իրանց։ Ասում է քաղաքացիների կողմից Եվ պիղծ ընդունված չի, նպատակներ։ պարոն Մինասյան։ Ինչպես։ Ասում է քաղաքացիները չեն քվեարկել, իրենցը չեն համարում սահմանադրությունը, դրա համար չեն Իսկ ինքն ով է այդ դեպքում։ Այդ որ Հայաստանի Հանրապետության նախարար է։ Կամ որևէ մեկը, որ տենց ձևակերպում է տալիս։ Փաշինյանը։ Նույնիսկ Փաշինյան Նիկոլը, բա ինքը ով է դեպքում։ Եթե այդ սահմանադրությունով ինքը վարչապետ չի, բա ով է։ Պարոն Մինասյան, Ուզուրպատոր։ Ինքն էլ է արդեն ընդունում, որ ինքը ուզուրպատոր է։ Պարոն Մինասյան, Ադրբեջանից հնչող այդ հայտարարությունները, այսպես կոչված սահմանային խախտումների հետ կապված, ինչպես եք դուք մեկնաբանում եւ այդ ֆոնին, որ նշում են, թե խաղաղության պայմանագիրը համաձայնեցվել է, այդ ֆոնին Ադրբեջանը նման հայտարարություն։ Լսեք, բազմիցս ասել ենք, Ադրբեջանը այն հայ ժողովրդի ու հայոց պետականության այն թշնամական ռեժիմն ունի, Ադրբեջանի իշխանության այսօրվա պահվածքը, հակահայ պահվածքը, ցեղասպան քաղաքականություն տանողը չի կարող Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի մեջ տեսնել խաղաղասեր մարդու։ Հակառակը նա միշտ տեսնելու է որպես իր հակառակորդի եւ ուզելու է անպայման ոչնչացնի, նսեմացնի։ Դուք չեք տեսնում ինչ է անում։ Հիմա ախր այդ միջազգային հանցագործների բառապաշարը, խոսքերը, դրանց մոտեցումները ոնց կարող է որևէ հայ մարդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի հավատ ներշնչի ալիևյան ռեժիմի արտահայտած մոտեցումներին։ Ոնց էլի որևէ մեկը, եթե նման վարքագիծ է դրսևորում, կամ միամիտ է, կամ հանուն իր որոշակի շահերի նեղ խմբային անձնական փորձում է դրանով քողարկել շատ բաներ, կամ ուղղակի պարզապես այդ մարդը Հայաստանի Հանրապետության հետ իր կենսական շահը չի կապում։ Հիմա իշխանությունը զարմացել է, ասում է, մենք այդ կրակոցների հետ կապված փաստեր ենք Ադրբեջանից ուզել, որ ուսումնասիրենք, չեն տրամադրել, ինչպես օրինակ հնարավոր է։ Լավ, դուք հիմա ինձնից ինչ եք ուզում, որ արձանագրեմ, որ հերթական անգամ այս մարդիկ խաբվում են Ադրբեջանի հետ հարաբերություններում։ Քանի անգամ ասեմ, որ չի կարելի վստահել։ Չի կարելի այդ մարդկանց ադրբեջանական վարքագիծը որևէ ձևով հիմքում դնելով գնալ հաշտության, համագործակցության, հաշտություն, համագործակցություն, արժանապատիվ խաղաղությունը կլինեն ժամանակ, երբ որ Ադրբեջանը ստանա համարժեք պատասխան։ Կլինի միջազգային հարթակներում դիվանագիտական բոլոր հնարքներն օգտագործելով, անվտանգությանը համակարգն ուժեղացնելով եւ պարտնյոր պետություններ ընտրելով, կլինի Ադրբեջանի միջազգային հանցագործներին դատարաններ քարշ տալով, այդ ժամանակ նոր դուք կկարողանաս որոշակի համարժեքություն ստեղծել։ Իսկ այս դեպքում հասկանում եք, երբ որ նույն Ալիևի պահանջով ամեն ինչ կատարում ես դու, Ալիևի պահանջով եւ Ալիևի ցանկությամբ բեմադրվում է հայ ժողովրդի դատավարությունը Բաքվում։ Դուք ոնց կարաք, ոնց կարող է որևէ ողջամիտ մարդ մտածել, որ այս ռեժիմի հետ կարող են հույս կապել։ Պարոն Մինասյան, իսկ ես արդեն մի բան է, պարոն Մինասյան, ըստ էության Հայաստանից ամենաբարձր մակարդակով շարունակ պնդում են, թե սահմանադրությունը Հայաստանի ներքին գործն է եւ որևէ կապ չունի արտաքին այդ հայտարարությունների Ադրբեջանից եկող այդ պահանջների հետ։ Հիմա ձեր ասածից կարող ենք ենթադրել, որ այս հայտարարությամբ Սրբուհի Գալյանը ըստ էության ընդունում է, որ ամեն դեպքում այդ օրակարգը արտաքին։ Ես չգիտեմ Սրբուհի Գալյանը ինչ է ընդունում, ինչ չի ընդունում, իմ համար պարզ է մի բան։ Հայաստանի ներկա իշխանությունը ի վիճակի չէ հայկական նվազագույն շահը առաջ տանել։ Իրենք էին խոստանում, ասում էին պատրաստ են գնալ Բաքու։ Թող ելնեն գնան Բաքու, մեր են գերիներին դե իսկ բաց թողեն, ստեղ նորմալ ընտրություն լինի, նորմալ իշխանություն ձևավորվի, իրենք էլ թող մնան Բաքվում։ Դա կլինի ամենալավ առհավատչյան, որ իրենք հավատում են Բաքվի խոսքերին, մենք կտեսնենք Բաքուն ինչպես կվերաբերվի իրենց, մեր գերիները ազատ կարձակվեն ընդդեից, Հայաստանում էլ նորմալ ժողովրդավարական Լևոն Մնացականյանի ցուցմունքների մասով ինչ կարող եք։ Ես արդեն գնացի,